Pirdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը 2024 թվականի հաշվետու ժամանակահատվածում եւ այս պահի դրությամբ նախորդ 2023 թվականի նկատմամբ բանակում մահվան դեպքերը գրեթե կրկնակի նվազել են։ Այս տարի արձանագրված 33 մահվան դեպքերից շատ փորձագետներ, իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ, որոշ լրատվամիջոցներ, երբ հանրությանը մատուցում են, որ բանակում այս տարի գրանցվել է 33 մահվան դեպք, չեն մասնավորեցնում, թե այդ 33 մահվան դեպքերից 28-ը ներողություն, ես խնդրում եմ իմ խոսքը չընդհատել, ես պատասխանում եմ հարցի, թե այդ 33 դեպքերից քանիսն են ծառայության հետ կապված եղել և քանիսը ծառայության հետ կապված չեն եղել։ 33 մահվան դեպքերից 5-ը դժբախտ պատարի հետևանքով են տեղի ունեցել, 2-ը ավիավթարի հետևանքով, 5-ը հիվանդության հետևանքով, 11-ը ճանապարհատրանսպորտային պատարի հետևանքով, որից 7-ը ծառայության հետ կապված չէ։ Դիցուք, երբ օրինակ զինծառայողը կարող է իր սեփական օգտագործման մեքենայով ծառայությունից դուրս վայրում վթարի ենթարկվել և սա տեղ գտնի մամուլում։ Նաև դատախազության ներկայացրած ցուցանիշին պետք է հղում կատարեմ, որ 2023 թվականին նախորդ տարվա համեմատ բանակում հանցագործությունները, եթե չեմ սխրում, 48.4%-ով նվազել են։ Եվ պետք է նաև նշեմ, որ այս ուղղությամբ տարվում են բազմաթիվ կանխարգելիչ աշխատանքներ։ Ես կարող եմ դրանք վերջերս անային ռուսաընկերությանը 33, այսինքն 24 թվականի հաշվետու ժամանակահատվածում 33 մահվան դեպք է գրանցել, որոնք երբ մատուցում են հանրությանը, հանրության մոտ կարող են տպավորություն ստեղծվել, որ 33 սպանության եւ ինքնասպանության դեպք է արձանագրվել, մինչդեռ ես ներկայացրեցի այս պայդրությամբ ես ներկայացնում 24 եւ 23 թվականների համեմատականը։ Ես 23 թվականի նկատմամբ, եթե ես նշում եմ, որ 23 թվականին արձանագրված մահվան դեպքերի նկատմամբ 24 թվականի այսօրվա այս պահի դրությամբ նախորդ տարվա համեմատ գրեթե կրկնակի նվազում կա։ Գրեթե կրկնակի։ Ես թիվը չեմ հնչեցնի հիմա, եթե ասում եմ կրկնակի, ոչ, ես ասում եմ, որ 2066, ոչ, 66 չէ, ինչքան է եղել անցած տարի, թիվը այս պահին չեմ ուզում հնչեցնել, դուք խնդրում եմ արձանագրեք իմ պատասխանը, որ 24 թվականի հաշվետու եւ այս պահի հաշվետու ժամանակահատվածում եւ այս պահի դրությամբ նախորդ տարվա համեմատ մահվան դեպքերը բանակում գրեթե կրկնակի նվազել են։ Առելի աշխատանքներ են տարվում նման դեպքերը կանխարգելելու ուղղությամբ, ես կարող եմ նաև ներկայացնել առավել մանրամասն, թե ինչ աշխատանք։ Տեսակ բանը, թողնեմ, ոչ թե պաշտպանության նախարարությունը պետք է մատ թափտային հասարակական կազմակերպությունների իրավապաշտպանների վրա, ովքեր ահազանգում են այդ արատավոր դեպքերի մասին, որ խաղաղ պայմաններում զոհվում են զինվորները, այլ պետք է ասի, թե ինչ է անում, որ խաղաղ պայմաններում զինվորը չզոհվի։ Օրինակ, երբ որ մեկ զինվոր մեկ այլ զինվորի նկատմամբ դատավճիռ է որոշում կայացնել քնելու հետ կապված, այդ ժամանակ այդ զորամասի պատասխանատուն, այդ դասակի, ջոկի պատասխանատունները որտեղ են, տնն գնում է դրանց հետքերով, թե ոչ։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ հարցի համար, ես հիմա կպատասխանեմ ձեր հարցին առավել մանրամասն, թե պաշտպանության նախարարությունը նման օրինակ դեպքերը կանխարգելելու ուղղությամբ ինչ աշխատանքներ է տանում, հուսով եմ համբերատար կլսեք իմ պատասխանը։ Նախքան պատասխանացնելը նշեմ, որ ձեր հարցը արդեն հենց մենք այդ հարցի հետ ունենք խնդիր, երբ որ իրավապաշտպան կազմակերպությունները նշում են, որ բանակում խաղաղ պայմաններում զինծառայողները զոհվում են, բայց 33 թիվը ես արդեն բացած ներկայացրեցի, որ դրանց մեծ մասը զոհվելու, սպանության կամ ինքնասպանության դեպքեր չեն, գերակշիռ մասը ծառայության հետ առնչություն չունեցող հանգամանքներում տեղի ունեցած արձանագրված մահվան դեպքեր են, որից նույնիսկ այդ դեպքերը մեծ ցավ են զինված ուժերի եւ ղեկավար կազմի եւ ողջ անձնակազմի համար։ Ինչ է անում, ոչ, ես ձեզ հարցին եմ պատասխանում, ես կդադարեցնեմ ճեպազրույցը, եւ որովհետեւ դուք հարց եք տվել եւ պետք է բարի լինեք ձեր հարցի պատասխանը, տալիս չէ ներողություն, դուք որ ասում եք, որ նորմալ է, որ ճշտող հարցը լրագրողը եւ դուք ուղղակի պարզապես այնքան է ժամանակ ճեպազրույց չեք տվել, որ ձեզ համար ես ձեվաչափը գուցե անծանոթ է, դուք երբ որ ասում եք
մյուս դեպքերը ինքնասպանություն չեն եւ այլն, բայց այդ մյուս խնդիրներն էլ չէ, որի հետեւանքով օրինակ զինվորներ են մահանում, էլի պնեի վերահսկողության տակ, էլի դուք պետք է անեք, որ այլ խնդիրներից եւս չմահանան զինծառայողներ, այդ մասով ինչ որ բան արվում է։ Շատ լավ, դա ձեր առաջին հարցն էր, թե ինչ է արվում, պաշտպանության նախարարությունը ինչ է անում, որպեսզի նման դեպքերը կանխարգելի։ Հիմա խնդրում եմ համբերատար լսել իմ պատասխանը։ Նախ զորամասերում շուրջօրյա ռեժիմով համաձայն պաշտպանության նախարարի եւ գլխավոր շտաբի պետի համապատասխան կարգադրությունների եւ հրամանների իրականացվում են շուրջօրյա աշխատանքներ, մասնավորապես զորամասերում վերահսկողություն իրականացնելիս առանձնահատուկ ուշադրություն է դարձվում զինծառայողների ինքնախեղումների եւ ինքնասպանության հասցնելու ինքնասպանության արտահաստիկային խմբի աշխատանքներով պլանային աշխատանքով նախատեսած խնդիրներին, նաև ռիսկային խմբում գտնվող զինծառայողների հետ տարվում են մի շարք աշխատանքներ։ Մշակվել եւ գործողության են դրվել ինքնասպանության եւ ինքնախեղումների կանխարգելման, ինչպես նաև զինծառայողների միջև ոչ կանոնագրքային փոխհարաբերությունների կանխարգելման մեթոդական ձեռնարկները։ Զինված ուժերում հավաք խորհրդակցությունների ժամանակ զինված ուժերի կարգապահության ամրապնդմանն ու բարելավման ուղված հավաք խորհրդակցություններին առանձնահատուկ ուշադրություն է դարձվում զինծառայողների ինքնասպանությունների կանխարգելման, ինչպես նաև դիտակետում, դիրքում, հենակետում քնած կամ քնող զինծառայողի նկատմամբ ոչ կանոնագրքային գործողությունների դեպքերին։ Գլխավոր շտաբի պետի հրամանով զինված ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժաններից ձևավորված աշխատանքային խմբերը պարբերաբար աշխատանքներ են իրականացնում մարտական հերթապահություն իրականացնող զորամասերի անձնակազմերի հետ։ Նաև նախատեսված է առաջիկայում արդյունավետությունը ինքնասպանության և ինքնախեղումների կանխարգելման աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելու նպատակով մշակել և զինված ուժերի սպա հոգեբանների և հրահանգիչների համար գործողության դնել ինքնասպանության ռիսկի գնահատման, կանխարգելման և կառավարման ուսուցման ծրագիր ձեռնարկը։ Նաև հաշվի առնելով, որ զորամասերում հանցագործությունների կանխարգելման գործում մեծ դեր ունեն սպա հոգեբանները, զորամասի հրամանատարների բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալները, վերջիններիս հետ պարբերաբար անցկացվում են թեմատիկ սեմինարներ, վերապատրաստման դասընթացներ և հավաք խորհրդակցություններ։ Այս ամենը, իհարկե, ինչպես արդեն գլխավոր շտաբի պետը նշեց, բանակը փակ կառույց է, պաշտպանության նախարարությունը զինված ուժերը փակ կառույց է, և երբ քաղաքացիական կյանքից ցանկացած ոք անցում է կատարում զինվորական ծառայության, իր հետ բերում է նաև բարքեր, այդ թվում արատավոր բարքեր։ Իհարկե, բանակը լինելով փակ համակարգ, այդ արատավոր բարքերի մեծ մասը արմատախիլ է արվում և մի զգալի հատված չեզոքացվում է։ Այդուհանդերձ, լիովին խուսափել, լիարժեք խուսափել այդ բարքերի թափանցումից չի հաջողվում, ցավոք սրտի, և սա բացառապես ինքնարտարածման փորձ չէ, մենք ինքնարտարածման զբաղվելու որևէ նպատակ չունենք, այլ շատ կոնկրետ քայլեր ենք ձեռնարկում, նմանօրինակ դեպքերը, ցանկացած դեպքեր կլինեն դրանք ծառայողական պարտականությունների կատարման հետ առնչություն ունեցող թե առնչություն չունեցող դեպքեր, դրանք կանխարգելելու ուղղությամբ, և մեզ համար հավասարաչափ ցավալի են թե դեպքերը, որոնք տեղի են ունեցել ծառայության վայրում, և դեպքերը, որոնք տեղի ունեցել ծառայության վայրից դուրս և ծառայությամբ չպայմանավորված։ Կարող եք նշել, քանի հոգի ազատվել աշխատանքից, քանի հոգու ծառայությունը դադարեցվել էս մահերի պատճառով։ Մեծ մասի վերաբերյալ հարուցված են վարույթներ, դրանք ընթացքում են, և ես այժմ որևէ թվային տվյալ այդ առումով չեմ կարող ձեզ ներկայացնել։ Պարոն Թորոսյան, ինչ կասեք մեծ մեքենաները, խոսքը քաղաքացիական մեքենաների մասին չէ, որ զինվորները դուրս են գալիս օնակ զորացրման, հա, մեծ մեքենաները ովքեր են վարում, 18-19 տարեկան զինվորները, թե ավելի բարձրաշյան սպաներ և տարիքով ավելի մեծ, որտեղ այդ խնդիրն ազգինում է։ Այսինքն միանշանակ, այսինքն նշել, որ միայն պարտադիր ժամկետային զինծառայողներ են վարում, չեմ կարող, իհարկե կան նաև մեքենաներ, որոնք վարում են պարտադիր ժամկետային զինծառայողները կամ պայմանագրայիններ են լինում, բայց պետք է նշեմ, որ երբ պարտադիր ժամկետային զինծառայողն է մեքենավարում, նա նախապես անցած է լինում համապատասխան դասընթացներ նման մեքենավարելու, զորակոչվելով բանակ և ունենալով տվյալ վարորդական վկայականի կարգը, նա նաև զինված ուժերում է անցնում համապատասխան պատրաստություն, երթեր, դուք գիտեք այդ երթերի մասին, մինչև
այսինքն համապատասխան ընդհացակարգերը եւ վերապատրաստումները չեն անցնում, մեքենաներ չեն գալու։ Այդ խնդիրը կար դեռ նախորդ տարիներին եւ հիշում եմ, երբ որ Վիգեն Սարգսյանը նախորդ այդ հարցը տվեցի, սարկազմով պատասխանեց, ինչեւ է որ մեծ տեխնիկաները պետք է ունեն հսկաները վարեն, բայց չէ կարծում որ 18-19 տարեկանի դեպքում նաեւ իր ֆիզիկական ուժերից էլ է մի վեր կամ մի քիչ բարդ է, թե կուզել որ տարական կանոնային տիրապետում է վարելու այդ մեքենաները, հատկապես գերբեռնված զինվորներով լի մեքենաները վարել բարդ լեռնային պայմաններում։ Հնարավոր չէ փոխեք մարտավարությունը, որ քաղաքականությունը, որ ավելի փորձառու հմուտ վարորդներ վարեն եւ ավելի նաեւ տարիքով մեծ։ Չեմ բացառում, որ ժամանակ Ռալ Սատկո այդ մեքենաները չեմ բացառում, որ հնարավոր է վերանայել զինված ուժերի վարորդների մասնագիտական կամ այլ չափորոշիչները, բայց ինչպես արդեն նշեցի, ցանկացած վարորդ նախքան նման օրինակ մեքենա վարելը, նախ անցնում է համապատասխան դասընթացներ, ստանում է վարորդական վկայականի տվյալ կարգը, զորակոչվելով զինված ուժեր, մի տևական շրջան անցնում է այդ բոլոր ուրեմն վերապատրաստումները, ծանոթանում է իր տեխնիկային, իր տեխնիկան վարում է, եւ լինում են դեպքեր, երբ օրինակ ժամկետային զինծառայողը չանցնելով տվյալ պատրաստությունը կամ դրանք լավ չանցնելով, լավ ցուցանիշներ չգրանցելով, տեղափոխվում է այլ հաստիքի։ Այսինքն օրինակ այն վերջին դեպքը, որ եղավ Ուրալի, դա այդ դեպքում ունեին այդ համապատասխան փաստաթուղթը, այսինքն այդ վկայականը, որ իրենց թույլ կտար վարել այդ Ուրալը։ Այն գործերը, որոնց վերաբերյալ հարուցված են վարույթներ, որևէ մարամասն պաշտպանության նախարարությունը չի կարող հայտնել, որովհետև դրանք ասվում է, որ չեն էլ ունեցել պաշտպանության նախարարության տիրույթից դուրս է վարույթի մարամասն կամ վարույթի հետ կապված որևէ տեղեկություն հայտնել։ Պատրաստան ինչ են կարծում, որովհետև գոնե դուք ներքին ուսումնասիրություն եք նախնական, թե այդ վթարները ինչի հետևանքով են, ոչ պրոֆեսիոնալիզմի, թե այլ գործոններ կան, եղանակն աճի կամ այլ մեքենայի խնդրությամբ այս հարցին պատասխանեմ եւ մտնեմ նիստին, խնդրում եմ, ուղղակի գիտեք, որ արդեն նիստը սկսել է եւ ես ուղղակի չեմ կարող երկար բացակայել, բայց նշեմ, ցանկացած նման օրինակ դեպքից հետո ինչ դե մենք ամեն անգամ չէ որ դրա մասին պետք է հայտնենք, բայց ցանկացած միջադեպից անմիջապես հետո զինված ուժերում պաշտպանության նախարարի հրամանով ստեղծում են աշխատանքային խմբեր եւ անմիջապես գործողում են դեպքի վայր, դեպքի պատճառները վերհանելու, բացահայտելու, բազմակողմանի ուսումնասիրության եւ կանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու առաջարկներով հանդես գալու համար։ Չկա որևէ դեպք զինված ուժերում, որ արձանագրվի, եւ պարտադիր չէ որ մա գրանցվի տվյալ դեպքի արդյունքում հետևանքով, տվյալ դեպքի հետևանքով, որ ուսումնասիրվի, կամ բազմաթիվ դեպքեր, որոնք ուսումնասիրվում են անկախ, այսինքն ցանկացած նույնիսկ զանցանքի շրջանակում գտնվող դեպք համապատասխան ուսումնասիրության է արժանանում, եւ նաեւ պետք է, երբ որ խոսում ենք դեպք պատահարներից, չեմ կարող հանուն արդարության չնշել նաեւ այն բազմաթիվ իրավիճակները, կոնֆլիկտային իրավիճակներ, որոնք հանգուցալուծում են հաջող այդ տարված աշխատանքի արդյունքում, եւ չեմ վերածվում դեպք պատահար։ Միջանձնային հարաբերությունը իդեպ ուրա նախարարը կարծում եմ արդեն նիստը սկսել է։ Հա, ինչ մաստացումն է, որտեղ դեռ չէ։ Ես ներսում չեմ, չեմ տեսնում, դրա համար հիմա ձեզ խնդրում եմ, որ ինձ ասեք։ Աղջիկների պարտադիր կամավոր հիմունքներով պետքերի ծառայության վիճակագրության մասին ինչ կասեք գլխավորության աղջիկները։ Նոր ներդրված 6-ամսյա կանանց պարտադիր ժամկետային զինվորական ծառայության այս զորակոչին մենք արդեն ունենք 2 կին զինծառայող, 2 կին զինծառայող ունենք, ովքեր արդեն համալրել են կանանց գումարտակը, եւ նշեմ, որ նախորդ զորակոչին կանանց գումարտակը համալրած պարտադիր ժամկետային զինծառայողը ավարտելով ծրագիրը արդեն դիմել եւ ընդունվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա։ Պարոն Թորցյանք, եւ շատ կարճ մի քարտ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի Facebook-յան գրառումից մի կարճ մեջբերում նշում է, մենք թույլ չենք տալու, որ Սաուակի դառնա Լրաոսի վերնագիր, Ամենզոյի հետևում կա կոնկրետ մեղավոր, կոնկրետ պատասխանատու, եւ մենք պետք է գտնենք նրանց, սա է այս հրեշավոր Լրաոսի առաջն առնելու տարբերակը, սա գրել եմ բանակում տեղ ունեցած արձանագրված մեկ մահից հետո, ոչ մարտական պայմաններում։ Հիմա 6 տարի շարունակ է, ի՞նչ է առնում, ճիշտ է, դուք ավելի ուշ եք աշխատել ՊՆ-ն, բայց հիմա ՊՆ-ն գոնե քայլեր ձեռնարկում է, որ այս հրեշավոր Լրաոսի արջևն առնեն, թե ոչ։ Կա կոնկրետ դեպքերով կոնկրետ պատասխանատուները որտեղ են, ինչու ճաղերի հետևում չեն։ Նախ նշեմ, որ արդեն ես ձեր հարցին պատասխանել եմ, թե ինչ է անում պաշտպանության նախարարությունը, եւ փորձենեմ շատ համառոտ ներկայացնել այն տիտանական աշխատանքը, որը տարվում է նման օրինակ դեպքերը
կանխելու, կանխարգելելու եւ այլի վերաբերյալ եւ նշեցի, որ դրանց այդ դեպքերի մեծ մասի առընչությամբ հարուցված են վարույթներ եւ քնչական կոմիտեն բազմիցս հանդես է գալիս հայտարարությունները, որտեղ նշում է, թե տվյալ գործի շրջանակներում ովքեր են ու նկատմամբ է կիրառվել միջոց կամ ովքեր են ներգրավել որպես կասկածյալ, մեղադրյալ եւ այլն, ես իրավաբանական տերմինալոգիայով պատասխանատուներ, հա, օրինակ նախարարը պետք է հրաժարական տա այս պատկերից հետո 33 ոչ մարտական գործողությունների հետևանքով 2024 թվականին, արդեն նշեցի, 2023 թվականին նկատմամբ մահվան դեպքերի այս պայծառությամբ մահվան դեպքերի գրեթե կրկնակի նմազում կա։ Շնորհակալություն, այլ հարց։